ریاله ریاله ای آرمو هیچن جنگیرهایی پشت تلاپاتون میشه باش آپاران این یه تارو هستن رو با کاریت میتونن استمینیدن در ریاله یه کم با توجه دوست کسی آرمیلان های سری تاکی یه وایوتی میخواه کارواتن ولی آشکان که تو بگید که یه بنابر آرمیلان های سری من که یه سوال پس می‌شن خدا یه شما دارم خوردن های جلو که ایست به کاری سر می‌باش. چی هم بود؟ یه پایستان آگاهات، نه یه آگاهات یه دیشورت. میشه بود من آن رو چین کوچو. سه ساله. پس هر جورت به زوکت من کار می‌کنم ایسکا پس ریاض رو اون توی چین میش لزوم یه زینریت. یروگاز دایرگو تماکانی آلگان جوما و هیاستانی زیر زیر خوردی تا خروش رو تونست یه زنری اتنیک خون به چناشه یه چناشه یه زنری نزون تا گراهوتون نه بیشک نایه بر جنگیر هان اسکاپس نه این آن دوری چونه وره من پارتا ورنگ خونانوی در هشتا کی آراش ورنه آیو ستکتس هیمنا ورنگ من یروگاز دیری بارگامی چونه میانانو های جوورتی جوکاتر کازمینو دکتور է, ով Գերմանիայի Դաշնությունում զբաղվում է հայոց պատմության և մեծ ցեղասպանության հարցերով, ինչպես նաև երկար տարիներ է, որ համագործակցում է մեր համայնքի հետ, տեղյակ է մեր հարցերին, մեր ձերբերումներն ու նվաճումներին, համեցեք, պարոն Քոչարյան. Նախ ողջունում եմ մայիս 28-ը բոլոր հայրենակիցներին, հայրենակիցներ ասելով հայեր, եզդիններ, ասորիններ, հույներ եւ այլն։ Եվ շնորհակալություն եմ հայտնում եզդիների միությունից, որ այսօր այս պատվի արժանացրել են եւ ինձ այստեղ հրավիրել են։ Ջահանգիր աղայի եւ իր քաջ հեծելազորի մասին շատերը գիտեն։ Դժբախտաբար արցախյան ազատագրական պայքարում մասնակցած հայ եզդի եւ զոհերի մասին քիչերը գիտեն, որը հույս ունեմ, որ ապակայում այդ բացը լրանա։ Հայերը, հույները, հույներ ասելով նկատի ունեմ Պոնտոսի, Փոկրասիայի եւ Թրակիայի հույները, ինչպես նաեւ արամալեզու քրիստոնյաները, ասորինները եւ վերջապես եզդիները եւ հայերը ունեն տարեր շարունակ բարեկամական կապեր իրար հետ, փոխ հարաբերություններ մշակույթային լեզվի սովորությունների մեջ, սակայն 1915-ից հետո մենք դարձանք ճակատագրակից ժողովուրդներ։ Մարա Ջանգիր աղա, Սերի Սուրեն աղա, Ուեկիրո Կորապևան, Չյաբերամ ախալի չունե, հատկրին եմ, Սարխաշը դրնավոն, լեն Հոբերդ վրա հազրը, պայի խլազբուն ավե բերանբուն է, ջամերի ու է, تکلیفی پر تخت نندکه کی جان سرمال ابن راست دانیه از که ما یه لویت کنه نا هستانی یه باشخار یزدری ازگاین میوچوندری پخ نخاگا از دیخانا ترتی خمباگیر خدر آجویان شنورکاوتسون بارم تامویان یست نویم پس از اومه مایسوروا گیغتسیک تونی آرتیف شنوراورل بولوریز Բոլոր ներկաներին, ովքեր որ այստեղ են գտնվում, մեզ հետ կիսում են այս ուրախությունը, որովհետև այս ուրախությունը ոչ միայն հայերի համար է, նաև եզդիների համար, քանի որ Ջանգիր աղան եւ Անդրանիկ Փաշան հայ եւ եզդի ժողովուրդների տարավոր բարեկամության հիմնակարերից մեկն են համարվում։ Եվ ես խոսքումս կլինեմ շատ հակիրճ, որովհետև կարիք չի լինի մեկ անգամ եւս նշելու Ջանգիր աղայի սխրագործությունների մասին, որովհետև արդեն գրեթե բոլորը գիտեն։